Վերջերս շատ են լսում արտակարգ իրավիճակ, նոր իրականություն եւ նման արտահայտություններ։ Իսկ ինչ է արտակարգ իրավիճակը։ Արտակարգ իրավիճակը որևէ տարածքում վթարի, աղետի, համաճարակի, պատերազմի հետևանքով առաջացած իրավիճակն է։ Այդ նոր արտակարգ իրավիճակում փոփոխություններ են տեղի ունենում ոչ միայն մեր կյանքում, մեր շրջապատում, մեր օրարիայում, այլև մեր ներսում, մեր հույզերում, զգացողություններում, մտքերում եւ վարքում։ Ինչ կարող ենք մենք զգալ արտակարգ իրավիճակում։ Անորոշություն, անհանգստություն, վախեր, տխրություն, բարկություն, զայրույթ, մեղավորություն, հոգնածություն, հյուծվածություն, հիասթափություն, հուսահատություն, մենակություն, քնի ռեժիմի փոփոխություն, ախորժակի անկում, կենտրոնանալու եւ սովորելու դժվարություններ եւ այլն։ Բնական է նաեւ, որ նման իրավիճակներում մենք կարող ենք դժգոհել, ըմբոստանալ, քանի որ ստիպված ենք հրաժարվել մեզ համար հաճելի եւ կարեւոր զբաղմունքներից, օրինակ, ընկերների հետ շփումից, հարազատներին տեսնելուց, դպրոց գնալուց, զվարճանքների վայրեր հաճախելուց, ճամփորդելուց։ Բայց կարևոր է հիշել, որ արտակարգ իրավիճակում նման փոփոխությունները նորմալ են, բնական։ Բոլորս կարող ենք ունենալ նման ապրումներ։ Կարիք չկա դրանք մերժելու, այլև կարևոր է ճանաչել եւ արտահայտել այն, ինչ զգում ենք ու մտածում ենք։ Չէ՞ որ հույզերի կուտակումը, ճնշումը կամ զսպումը ժամանակի ընթացքում կարող է հանգեցնել խնդիրների։ Եկեք ուղղակի փորձենք հասկանալ, ինչ եմ ես զգում հիմա, ինչ կարիքներ ու պահանջմունքներ ես ունեմ եւ ինչ մտքեր ու մտավախություններ ունեմ այս իրավիճակի հետ կապված։ Ու գտնենք դրանք արտահայտելու այնպիսի եղանակներ, որոնք չեն վնասում ինձ կամ իմ շրջապատին։ Մի լավ լուր էլ կա, ժամանակի ընթացքում մեր այդ ներքին փոփոխությունները, զգացմունքները, ապրումներն ու դրսևորումները անցնում են։ Փորձենք մի փոքր առաջադրանք կատարել, մտածեք եւ գրեք, ինչ հույզեր ու ապրումներ ունեք կապված արտակարգ իրավիճակի հետ, եւ ինչպես կարող եք դրան կառուցողական կերպով արտահայտել եւ դրսևորել։